Ձեր տեսակից օրինակ հայ տղամարդու հարիր է կնոջ հետ այդպես խոսել, այդպես սպառնալիքներով կամ Ինչ եմ խոսել։ Ես կնոջը չեմ սպառնացել։ Ես Ռոբիկին եմ սպառնացել ու հիմա էլ եմ սպառնում։ Սպառնում եմ։ Սպառնում եմ։ Ասում եմ սատկացնելու եմ։ Բայց պարոն Սատկացնելու եմ։ ամեն դեպքում կնոջ հետ էիք խոսում, վարչապետի Լսեք, հարիր է։ ամեն դեպքում կինն էլ վարչապետի հետ էր խոսում։ Եթե կինը իրան հաշիվ չի տալիս, որ խոսում է Հայաստանի Հանրապետության ժողովրդի ներկայացուցչի հետ, ուրեմն ես էլ իրա տերերի հետ խոսում եմ ու սպառնում եմ ու ասում եմ, գիտեք ինչ, իմ հարազատը, ես իմ ընտանիքը չեմ խնայ, հա, ով որ մտածում է, որ ավելի շատ բան ա տվել, շատ իզուր, ես իմ ընտանիքը չեմ խնայ, ես իմ ընտանիքը չեմ խնայ։ Ռոբը, մի րոպե, արի մի րոպե մի գնա, Ռոբը, Սերժը և մյուսները, ովքեր, մի րոպե, հանգիստ, լսեք, ես ձեզ լսեցի, դուք էլ ինձ լսեք, ես ձեզ լսեցի, ուրեմն այն մասկեքով, որ Ղարաբաղի ակցենտով խոսում է, դրանք փախածներն են, փախածները, ես Ղարաբաղի ակցենտով, որ մասկեքով, մի րոպե լսի, մի րոպե սպասեք, Ղարաբաղի ակցենտով, մի րոպե սպասեք, Շատ լավ ես ճանաչում, Շատ լավ է։ Մի րոպե։ Իհարկե լավ է։ Ասում եմ, Ռոբից կզացնելու եմ, Ռոբից կզացնելու եմ, չոքցնելու եմ, սատկացնելու եմ, կանգացնելու եմ, կզացնելու եմ, սատկացնելու եմ, չոքացնելու եմ, Ողորմելիներ։ ողորմել են դուք եք։ Ու ասում եմ, այն Տարի ինչ էիք անում։ Երկիր ենք սարքում, պետություն ենք սարքում։ Քանդել ես երկիրը։ Դուք եք քանդել, դուք եք քանդել, Ղարաբաղով թալանել եք,